Մեր բանակի հետ կապված, մեր բանակը, մեր անվտանգության հիմքն է։ Ես ինձ համար բանակը, զինվորական ծառայությունը արժեքային համակարգ է, սրբության պես կարևոր է։ Մենք պետք է մեր բանակը զարգացնենք, ֆինանսավորումը մեծացնենք շատ կտրուկ, 8%-ի, հնայի 8%-ից ցածր օրենքի մակարդակով պետք է ամրագրենք, չի լինելու, վերջ։ Հարցնում են իշխանությունից, ասում են իսկ դուք որտեղից եք գումարը ճարելու։ Ոնց թե որտեղից ենք ճարելու, ձեր պարգևավճարներից ենք ճարելու, արդյունավետությունից ենք գումարների հանելու, արդյունավետ ծախսի եւ գոտիները ձգած պետք է գնանք առաջ, այո, որտեվ մենք ուրիշ ելք չունենք, սա պետք է անենք, մեր բանակի բարեփոխումները, մեր սպան, մեր զինվորականը ոչ թե պետք է լինի բեռ պետության համար, որ տենց մտածի սոցիալական ծրագրեր անեմ, այլ պետք է լինի պետության հենասյունը, ամենակարևոր ծրագրերից օգտվող, ամենահարգված մարդկանցից մեկը պետք է լինեն մեր զինվորականներն ու սպաները, նրանք են մեր սահմանները անառիկ պահում։ Դպրոցների կրթության մասով ասեմ, նայեք, դպրոցների անհիմն օպտիմալացումը կանգնելու է ամբողջությամբ։ Ես ասում եմ ամենապատասխանատու ձևով։ Օրինակը բերեմ Դավիթբեկի հետ կապված, Սյունիքի։ Սյունիքում ամենամեծ օպտիմալացումներն են։ Դավիթբեկ գյուղը մենք գնացել ենք, մարդու հետ խոսում ես, ես գյուղերում Սյունիքի կապանի բոլոր գյուղերում եղել եմ եւ պատկերացնում ենք ինչպես է ամեն ինչը, աշխարհագրությունը, ամեն ինչը։ Դավիթբեկում մարդու հետ խոսում ես, դպրոցը պատմական նշանակություն դպրոցը է, Արամ Մանուկյանն է հաճախել այդ դպրոցը ավարտել։ Արամ Մանուկյանի դպրոցն է։ Մենք այս դպրոցը ոչ թե պետք է փակենք, պետք է աշխարհին բերենք այս դպրոցը, որ գան, տեսնեն, թանգարան պետք է մի հատ կողքը կառուցենք, որ գան, տեսնեն, մեր երեխեքին հիանան։ Ասում են բանա, բնակչություն չկա, երեխեքը քիչ են։ Երեխեքը քիչ են շատացրեք։ Այնպիսի ծրագրեր արեք, գան, բնակվեն ավելի շատ, բազմազավակ ընտանիքները խրախուսենք, մարդիկ գան, ապրեն, այս սա է կարևորը։ Բայց Դավիթ դպրոցը փակելը նույնն է, որ նպատակային գյուղ դատարկես։ Դավիթբեկցին ճիշտ է ասում, խոսում ես մարդու հետ, ասում է ես գնամ Արծվանիկ, Արծվանիկի դպրոց եմ տանում, չէ՞։ Արծվանիկի ճանապարհը հատուկ մի քանի անգամ անցել եմ, որպեսզի հասկանամ, երեխեքին կկարողանան տանեն դպրոց, թե չէ։ Ես Դավիթբեկում գամ ապրեմ, ինքս էլ անվտանգության, իմ երեխու անվտանգության համար վստահ չեմ լինի։ Ոչ մեկը այդ երեխեն ձմեռով գա, ինչ տրանսպորտով գա, այդքան գնա, ցուրտ, ո՞նց է գնալու այդ երեխեն։ Ծնողը կես մոտ կդառնա միջև գնա գա, որ մեկը չի կարողանա դա գիտակցել։ Ավելի լավ է ծնողը մտածում է շատ ճիշտ։ Ես ավելի լավ կամ գնամ Կապանում ապրեմ, կամ գնամ Արծվանիկում ապրեմ։ Արդյունքում ինչ ենք ունենում Դավիթբեկ գյուղը, որը դատարկվեց։ Հələ նայեք ինչ արժեք, Դավիթբեկ անունը վրան։ Մեր պատմական արժեքներից մեկն է, հպարտանում ենք Դավիթբեկով ամեն քայլափոխի։ Արամ Մանուկյանի դպրոցը, էլի հիանում ու հպարտանում ենք ամեն օր, մեր ձեռքով դատարկում ենք, այս ինչ բան է։ Մենք պետք է նման հարցերին այսպես մոտենանք։ Չի կարելի մեխանիկական մոտեցում տալ, քայլը անես, հետո մտածես։ Պետք է մտածես, հետո քայլը անես։ Ու այդ մտածելու արդյունքում, եթե միտքը չի ստացվում, չպետք է գնաս չոր այդ մտքի հետևից, ուրիշ բառեր չասեմ։